Markaren irznan tavaira anor mech hark chuni se aisorva avedaranich Christos karasnoria baetsoutenen amichabes yet surpokin zorutyam tveratarna Galilea yev hon dadarats skanchela gorzutyunerun shnoriv iram pav gdaratsvi hamayn shrchanneru mech Գպժշկե, գքարոզե, եւ բոլորի հիացումին եւ հովասանքին արժանանա։ Եվ որպես մարդիկ ավելի մոդենան եւ ավելի ճանչնան զինք, թե մարդեմ հաղորդակցելով գմտնե իր ծննդավայրը Նազարետ, եւ ըստ եբրայական սովորության շաբաթ օր, սինագոգ գերթա, ժողովարան գերթա, Եվ հոն իրեն գվիճակվի օրվան մարգարեական քիրկը եւ այս օրվան ավետարանի մեջ կհիշենք եւ կփանա Քրիստոս Եսայի մարգարեական քիրկը եւ հոն այդ բարերը կարդասանե ասելով դիրոջ հոգին վրասե որովհետեւ զիս օձեց եւ գրգեց աղքատներուն բրկության ավետի ստալու սրդապեկները մխիթարելու Ավետելու թե քերիները բիդի ազատակրվին, գույներուն աչքերը բիդի բացվին, հարստահարվածները բիդի ազատին, եւ հայտարարելու թե ահա հասած է ժամանակը, երբ դերը բիդի փրկե իր ժողովուրդը։ Քրիստոս մարգարեության կատարումը իր մով ավարտած ըլլալ կհայտարարե, եւ դարակուսանքի մատներով զինք ունկնդրողներու մեծ բազմություն Եմ մեր մեջ այսօր սիրելիներ երբ մարդ արարած Փարիք կգործե երբեմն ճշմարտությունը կխոսի Քրիստոսի կհետևի Մարդոց մտքին մեջ կդարագուսի երկու միտք կլան թե ով է այս մարդը արդյոք որ գխոսի, գքարոզե, գպժշկե, եմ մեր արորյային մեջ վլվլուկներ գստեղծվին, թե ով է այս, որ գքարոզե, գխոսի, Քրիստոսի մասին։ Իրենց այս դարակուսանքի գողքին սիրելիներ Նազարետի մեջ, երբ Քրիստոս իր քաղաքը գերտա, իր հարազատներուն կող, ամենեն մոտիկներուն, որ բզդիգուց մեծած այդտեղ ժողովրդի մեջ կտեսնե անհավատությունը, դարագուսանք կտեսնե և ու միտ կլլադը կտեսնե ժողովրդին։ Եվ հոն իսկ Քրիստոս կան թե հրաշքներ կործե, կան թե խոսի նստի ճաշուտ է իր հարազատներուն հետ, գսե որ Մարգարեն իր ծննդավայրի մեջ նույնիսկ հարկ չունի։ Այսօրվան ավետարանը սիրելիներ, պետք է տեսնենք մեր կյանքին հաղթադրելով։ Այս արագը, այս պատմությունը ինչ կխորհրդանշե մեզ, ինչ ցույց կտա։ Թուն որպես քրիստոնյա, Քրիստոս ոչ թե Նազարետի մեջ քաղաք գնաց, այլ յուրաքանչյուրին Նազարետի մեջ գնաց, ծեր ներսիթին մեջ թափանցած, թուն կճանչնաս Քրիստոս, թուն կհարգես անոր, թուն մտիկ գնես անոր, կամ քու ուզածիդ ետևեն գերտաս, Քու փարքիդ ու բադիվիդ ետևեն գերտաս։ Քրիստոս հարկ ունի քու Նազարետիդ մեջ։ Ամեն օր Աստված մեզ առիթ կտա, միշտ կհիշենք, խորաններուն վրայեն կքարոզենք, այդքան որ կքարոզենք, այլևս կհոգնենք խոսել։ Բայց արդյոք ձեր մտքին մեջ կմտնե այս խոսքը,
Արդյոք իմ մտքիս մեջ ես որպես դեր հայր, գմտնե այս խոսքը իմ մտքիս մեջ, կամ բարձրապես այստեղ կանգնած, քանի մը Վարիգյան լեցնելու սիրույն ելնենք խոսին, հետո երթանք մեր արորյային, այս քարոզները, այս խոսքերը, այս ավետարանները, որ ամեն գիրակի կընթերցվի Սուրբ Խորանի վրա, միայն ձեզի համար չես երդ, հոգևորականներուս համար է, որ մենք արթնանք, մեր Երուսաղեմը, մեր Նազարեթը ներսի փանանք Տիրոջ առջև, ընդունինք անուն, և երբեք չսենք, որ Քրիստոս մեր կյանքի մեջ հարկ չունի, Աստված յուրաքանչյուրիդ ամեն օր այդպիսի հարստություններ ցույց տա, գուդա բարգեցեց, քան թե լավ համար գործենք այդ փարիքները, երբեմն մեր եսին գործենք, եսին համար, Քրիստոս կզարնե մեր թերները սրտի և հոգու, բայց մենք չենք փանալ այդ թերները, Քրիստոս գմոդենա մեզ, ձումբի գիշն է մեր առջև, և գսե ով զավակս ընդունիր զիս, և պիտի տեսնեք ինչպիսի հրաշքներ պիտի գործվի ձեր կյանքի մեջ, բայց երբեմն մենք մեր ձեռքով Քրիստոս կհերացնենք մեզ մեր, և քան թե Քրիստոսս է, որ ես հարկ չունիմ ձեր մեջ, մենք կսենք անոր, որ դեր դուն, Հիսուս, դեղ չունիս մեր ներսիտին մեջ, քնա մեկ գոնգեցիր, ես իմ քորձերովս, իմ աշխատանքովս, իմ թբրոցովս, իմ թասերովս, իմ հաջույքովս, քեզ չեմ ճանչնում, այդ ստարցիան, երբ անոր պետք ունինք, առաջին անգամ ինչ կնենք, ով դեր, հասիր մեզ, հասիր, որովհետև ես որպես մարդ չեմ թիմանար այլևս, և գտեսնենք, որ հարկ չունեցող Քրիստոս, անպայման գուգա և գազատեք ես, գարթնցնեց ես ձեր մահակունեն, Աստված աշխարի փրկագործությունը միայն Սուրբ Հոգիով միջոցով չի կատարել սիրելին, Աստված որպես Աստված ըլլալով, երկինք են երկիր իջավ, մարդացավ, մարմին առավ, մեր մեղքերու թողության համար, և եղավ այսօր երկու կարևոր գետը, որ կուզեմ անդրադառնալ, այս բացության շուրջ, գտեսնենք, որ Քրիստոս իր բժշկություններով, քարոզախոսության հրաշքներով մեզի համար դարձավ ամենեն կարևոր բժիշկը, բժիշկներու բժիշկը, որ կբուժե, կդարմանե մեր բոլոր վիշտերը, ցավերը, հիվանդությունները, և մենք որպես Սուրբ Հոգվո աջակ, Սուրբ Հոգին, որ մեր մեջը կատարի, կբնակի, կբժշկվինք, եթե խնդրենք Տիրոջն բժշկություն, բարձ խոսքեր չեն ասում սիրելիներ, Լոս Անջելեսի մեջ կապրինք, այո, բայց ասի Հոլիվուդյան պատմություն չէ, ռոմանտիկ պատմությունը չէ, որ երկինք են իջած անդերու վրա կխոսինք, և գսենք, օխ, ինչավոր, մենք Քրիստոս ունինք, չենք հիվանդանար, չենք մերնիր, մենք ճշմարտությունն ենք ճանաչում, we are realists, we understand that prudence is important, երդասախներ դուք, անոն ովքեր բադերում ներքև բադերում տակ կանգնած, Աստված հեզ խելք տված է, Աստված մեզի կամեցողություն տված է, ազատ կամք տված է, դուք ընդրեցեք փարին, և գտեսնեք, որ Աստված մի բժշկեց ես, աղոթեցեք, և պիտի տեսնեք, որ Աստված պատասխան միտնացեր աղոթներում, աղոթքը դգալին համար չէ սիրելին, աղոթքը
ին գազին համար չէ, բադին մեկ կոմ նստողին համար չէ, իր գուրս կերուն սաղնողին համար չէ, վայինց, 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 ներեինց, ով դեր, աղոտկը անոնց համար չէ միայն, աղոտկը սիրելիներ, զորավորին համար է, աղոտկը բադրազ մողողին համար է, չարինտեն, աղոտկը հավադացիաններուն համար է, ցեզի համար է, եւ երբ աղոթենք, կտեսնենք, որ Քրիստոս կբժշկե մեր մեղքերը, մեր վիշտերը, մեր ցավերը. Եվ երկրորդ, Քրիստոս մեծագույն փրկարարն է այս անցավոր աշխարհին. Ինչու համար անցավոր? Անցավոր, այսինքն superficial, այսօր կա, վաղը չկա, արագ մգուկագերտա. Մեր կյանքը պիտի ապրինք այնպես ինչպես, որ Քրիստոս ուզե ապրինք. Ամեն առավոտ կանուխ որ գարձանանք, ես որպես դեր հայր, որպես դեր Մովսես, ես ինձ կարձնա, ինձ կհիշեցնեմ, ամեն առավոտ որ կանուխ գարձանանք, ինչ պիտի ենք այսօր, ինչպես պիտի մոտենանք Քրիստոսին, ինչպես պիտի սիրենք իրարու, ինչպես պիտի չի փամփասենք, եւ այն ադեն Աստված պատասխան ուտա մեզ, եվ գսե, որ ինքն է փրկարարը, ինքն է հասնողը մեր կյանքին, այս անցավոր, մագերեսային, superficial կյանքին, որ մենք երբեմն փայլքին երևեն գերտանք, եվ երբ հասնենք այդ փայլքին, ոտքերիս կթուլնա և գիտնանք, և չենք կրնար, երբ կացրանա, ահավասի Աստված արիտ ուտացես, այսօր նորեն գսե, որ դուք ինձ հետևեցեք, ես ձեր ծննդավայրը կմտնեմ, ես այսօր գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցին կմտնեմ, հավատացյալներում սրտին մեջ կմտնեմ, ընդունեցեք ձիս, և եկեք մի թողուր, որ ասեմ, Մարգարեն իր ծննդավայրի մեջ հարկ չունի, հարկեցեք, սիրեցեք, հավատքնից զորացուցեք, և Թավիթ Մարգարեն փարերով սիրելիներ, գիտենք ով Աստված իմ հրկությանս Աստվածը, փրկեզիս արյունահոսութենեն, արյունահոսութենեն, լեզուս ցնծության պիտի խոսի հու արդարության մասին, սիրելի հարազատներ, Քրիստոս իր քարուստով աստվածային փրկագործության գնիկը թռավ յուրաքանչյուրիս մեջ, բարապդեղի չեկավ Քրիստոս, չսավ որ մի երկինքեմ տեսավ վար երկրի վրա, և ասավ որ ասում, համչում են ընելու, երդվում են է, մեկ այն ինչ ունեն այս ժողովուրդը, Քրիստոս նպատակով եկավ, հատուկ առաքելությամբ մե եկավ, որ բոլորս ինձ մեզ կսյալ, փրկե մեր մեղքերը, և ահավասի արիտ է ինչպես ասիք քիչ առաջ սիրելիներ, աղքատներուս փրկություն դալու համար եկավ, մեղավորներուս փրկության համար եկավ, և ուստի որովհետև մենք այս խոստումները ունինք, մեր անձերը մարմնի և հոգի ամեն բղձութենե մաքրենք, և սրբությունը կատարելը փորձենք, Աստուծո վախով, Նազարեթեն մեր ժված Քրիստոսը, մեր մեջ բնակեցնելով, ալելույա, ալելույա, ալելույա.